Շնորհակալ եմ։ Մեծարգոն նախագահող, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ձեր քննարկմանը ներկայացնել ազգային ժողովի որոշման նախագիծը, ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյանին, ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնից հետ կանչելու վերաբերյալ։ Իշխան Սաղաթելյանը ընտրվել է ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ազգային ժողովի 2021 թվականի օգոստոսի 6-ի որոշմամբ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ է քվյարկել Իշխան Սաղաթելյանի թեկնածությանը, հարգելով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրությունը և իգիտություն ընդունելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 104-րդ հոդվածի առաջին մասը, որի համաձայն նախագահի տեղականներից մեկը ընտրվում է ընդդիմադիր խմբակցությունների կազմում ընդգրկված պատգամավորների թվից։ Այս որոշումը կայացնելիս քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն առաջնորդվել է խորհրդարանում կառուցողական մթնոլորտ, ազգային ժողովի բոլոր մարմինների բնականոն ձևավորումը և ըստ այդը ազգային ժողովի բնականոն գործունեությունը րոպե առաջ ապահովելու նպատակով։ Հարգելի գործընկերներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 137-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ազգային ժողովի նախագահի տեղակալներից մեկի թեկնածուն կարող է առաջադրվել միայն ընդդիմադիր խմբակցության կազմում ընդգրկված պատգամավորների թվից։ Միաժամանակ հարկ է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի 2021 թվականի ապրիլի 13-ի թիվ ՍԴՎ 1587 որոշմամբ Սահմանադրական դատարանը, վերլուծելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, ազգային ժողովի նախագահի, նրա տեղակալների, ինչպես նաև մշտական հանձնաժողովների նախագահների թեկնածուների առաջադրմանը և ընտրությանը և ազգային ժողովի նախագահի նրա տեղակալների, ինչպես նաև մշտական հանձնաժողովների նախագահների հետ կանչմանը և վերջինների սլիազորությունների դադարեցմանը վերաբերող դրույթները հանգել է այն եզրակացության, որ չնայած նրան, որ նշված պաշտոններում առաջադրման իրավունք ունեն կոնկրետ խմբակցությունները, նշված պաշտոններից հետ կանչման և լիազորությունների դադարեցման մասին ազգային ժողովի որոշման նախագիծ ներկայացնելու իրավունքով օրենսդիրը օժտել է հավասարապես բոլոր խմբակցություններին։ Ըստ այդմ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հանդես է գալիս ազգային ժողովի նախագահի տեղակալ Իշխան Սաղաթելյանին իր պաշտոնից հետ կանչելու նախաձեռնությամբ։ Հարգելի գործընկերներ, հարկ է արձանագրել, որ ազգային ժողովի նախագահի տեղակալի ընտրության, ինչպես նաև նրանց լիազորությունների դադարեցման հարաբերությունները կարգավորող օրենսդրության ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ թե ընտրության և թե լիազորությունների դադարեցման գործընթացները գտնվում են բացառապես ազգային ժողովի խմբակցությունների քաղաքական որոշումների կայացման և ազգային ժողովի կողմից սեփական գործունեության կազմակերպման իրույթում։ Այսպես, ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու համար նախատեսված չեն առանձին պահանջներ կամ չափանիշներ, որոնց պետք է բավարարի թեկնածուն։ Ազգային ժողովի կողմից իր կազմից ընտրվող ազգային ժողովի նախագահի և ազգային ժողովի նախագահի տեղակալների համար նախատեսված չեն առանձին հիմքեր, ի տարբերություն օրինակ ազգային ժողովի պատգամավորի, Սահմանադրական դատարանի դատավորի, այլ ատյանների դատավորների դեպքում։ Ազգային ժողովի նախագահի և նրա տեղակալների լիազորությունները այդ պաշտոնում դադարեցնելու, վերջիններից հետ կանչելու դեպքում օրենսդրությամբ պարզապես ամրագրվում է, որ դրա համար պետք է գաղտնի քվյարկությամբ ընդունվի ազգային ժողովի որոշում, ինչպես նաև սահմանվում է որոշման ընդունման համար պատգամավորների անհրաժեշտ ձայների քանակը։ Վերոգրյալից պարզ է դառնում, որ ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնների դեպքում թե սահմանադրի և թե օրենսդրի կողմից արտահայտվել է հստակ կամք ձեռնպահ մնալ այդ պաշտոններում անձանց լիազորությունների դադարեցման հետ կանչելու առանձին հիմքեր սահմանելուց, այդ հարցերը թողնելով ազգային ժողովի խմբակցությունների քաղաքական որոշումների և ընդհանուր առմամբ ազգային ժողովի կողմից սեփական գործունեության կազմակերպման տիրույթում։ Ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքի 4-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետի համաձայն ազգային ժողովի պատգամավորը պարտավոր է մասնակցել ազգային ժողովի, ինչպես նաև իր անդամակցած հանձնաժողովի և աշխատանքային խմբերի նիստերին։ Այնինչ Իշխան Սաղաթելյանը 2022 թվականի հունվարի 17-ից առ հունիսի 29-ը ներառյալ
այսինքն 2022 թվականի առաջին օրացուցային կիսամյակի նիստերի թվով 342 քվեարկություններից ունեցել է թվով 198 բացակա։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 6-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն Ազգային ժողովի նախագահի տեղակալները մասնակցում են Ազգային ժողովի խորհրդի նիստերին։ Նշվածը նշանակում է, որ Ազգային ժողովի խորհրդի նիստերի մասնակցությունը Ազգային ժողովի նախագահի տեղակալի անմիջական պարտականությունն է։ 8-րդ գումարման Ազգային ժողովի խորհուրդը իր ձևավորման պահից, այսինքն 2021 թվականի օգոստոս ամսից առ այսօր, գումարել է թվով 25 նիստ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Իշխան Սաղաթելյանը նշված 25 նիստերից միայն 7-ին է ներկա եղել։ Բացակայել է Ազգային ժողովի խորհրդի 18 նիստերից, որոնցից 7-ը 8-րդ գումարման առաջին օրացուցային կիսամյակի, իսկ 11-ը երկրորդ օրացուցային կիսամյակի ընթացքում։ Այսպիսով, թե Ազգային ժողովի լիագումար նիստերից և թե Ազգային ժողովի խորհրդի նիստերից հաճախակի բացակայությունների պատճառով Իշխան Սաղաթելյանը չի կատարել իր անմիջական պարտականությունները։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն Ազգային ժողովի նախագահ ունի 3 տեղակալ, որոնք Ազգային ժողովի նախագահի հանձնարարությամբ Նախագահում են Ազգային ժողովի նիստերը, նախագահում են խորհրդի նիստերը, փոխարինում են Ազգային ժողովի նախագահին կամ իրականացնում Ազգային ժողովի բնականոն գործունեության ապահովման ուղված այլ հանձնարարություններ։ Իշխան Սաղաթելյանի հաճախակի բացակայությունների պատճառով նաև անհնարին է դարձել վերջինիս Ազգային ժողովի նախագահի կողմից հանձնարարություններ տալը և լիազորությունների պատվիրարկումը, ինչի հետևանքով նաև չեն իրացվել Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 6-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված նորմերը։ Սիրելի գործընկերներ, կարևոր է նաև արձանագրել, որ ինչպես Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահը, այնպես էլ վերջինիս տեղակալները ներկայացնում են ողջ Ազգային ժողովը, բոլոր պատգամավորներին, կոչված են ապահովելու Ազգային ժողովի բնականոն գործունեությունը, համերաշխություն ապահովելու ինչպես Ազգային ժողովի, այնպես էլ հանրության շրջանում։ Բոլորովին պատահական չէ, որ պատգամավորի երթման տեքստում հստակ կերպով նշված է պատգամավորի պարտականությունը քաղաքացիական համերաշխություն ապահովելու հարցում։ Սակայն, ինչպես դեռևս բոլորս հիշում ենք, թե Իշխան Սաղաթալյանը և թե նրա գործընկերները հրաժարվեցին 8-րդ գումարման Ազգային ժողովի առաջին նիստի օրը տալու պատգամավորի իրենց երթումը։ Ինչև է, պարոն Սաղաթելյանը Ազգային ժողովի նախագահի տեղակալ է և ինչպես մի առիթով նշեց Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը նաև ընդդիմության առաջնորդ և որպես այդպիսին նա ոչ միայն չի կատարել քաղաքացիական համերաշխության ուղղված իր առաքելությունը, այլ նաև քանիցս հրահրել է բախումներ, օգտագործել ատելության խոսք, վիրավորել հանրության տարբեր ներկայացուցիչների, Ազգային ժողովի պատգամավորների։ Իշխան Սաղաթելյանի կողմից բախումներ հրահրելու դեպքեր են արձանագրվել սույն թվականի մայիսի 2-ին, 3-ին, 4-ին, 18-ին, 30-ին, որոնց վերաբերյալ հղումները հարգելի գործընկերներ ներկայացված են քննարկվող նախագծի հիմնավորումներում, բայց ես պետք է նշեմ, որ բախումներ հրահրելու նկատմամբ պարոն Սաղաթելյանի սերը իր ապոգեին հասավ սույն թվականի հունիսի 3-ին, երբ Իշխան Սաղաթելյանի դրդմամբ երթի մասնակիցները փորձեցին ճեղքել Պրոշյան Դեմիրճյան փողոցների խաչմերուկում գտնվող ոստիկանական շղթան։ Կանայք և աղջիկները թողեց կոմ գան, այս փողոցը հենց հիմա պիտի բացվի, մեր դիմաց փակ փողոց չկա, գնացինք փողոցը բացելու։ Իշխան Սաղաթելյանի այս կոչին հաջորդեցին զանգվածային անկարգություններ, երթի մասնակիցները չենթարկվելով ոստիկանների օրինական պահանջին, քարերով, մետաղյա ձողերով, շշերով, ինչպես նաև այլ առարկաներով հարվածներ հասցրեցին ոստիկաններին։ Հրահարված բախման հետևանքով բուժ հաստատություններ են դիմել առնվազն 60 անձ, որոնցից 39 ոստիկանության ծառայողներ։ Թույլ տվեք նշել, որ պարոն Սաղաթելյանը նաև հանդես է եկել մի շարք վիրավորական արտահայտություններով, սպառնալիքներով, ատելության խոսքով, որոնցից մասնավորապես կնշեմ հետևյալը։ Ապրիլի 24-ի հավաքի ժամանակ վերջինս ասել է,
ով ասում է, թե մենք պատերազմ ենք բերելու, անբարոյականի վաստակ է։ Տղեկ, Նիկոլը փախնելու է, կամ եթե խոսքա տվել, որ ձեզ փրկելու է, այդ իր նավի մեջ այնքան անասուն չի տեղավորվի, որ հետը տանի։ Հարգելի գործընկերներ, վերնշվածը վկայում է այն մասին, որ Իշխան Սաղաթելյանը չի կատարում և չի ցանկանում կատարել, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ, սահմանադրությամբ և այլ օրենքներով իրեն վերապահված գործառույթները։ Վերոգրյալի հաշվառմամբ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ազգային ժողովի պատգամավոր Իշխան Սաղաթելյանին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնից հետ կանչելու վերաբերյալ որոշման ընդունմամբ նպատակ ունի հետագայում ընտրելու ազգային ժողովի նախագահի ընդդիմության կողմից առաջադրված այնպիսի տեղակալի, որը կկատարի իր պարտականությունները հավուր պատշաճի, ապահովելով ազգային ժողովի բնականոն գործունեությունը, ինչի մասին քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները խոսել են դեռևս ազգային ժողովի նախագահի տեղակալի թեկնածու Իշխան Սաղաթելյանի ընտրության ժամանակ, հույս հայտնելով, որ ընդդիմադիր խմբակցության կողմից առաջադրված ազգային ժողովի նախագահի տեղակալը կկատարի սահմանադրությամբ և ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով սահմանված պարտականությունները, ինչը Իշխան Սաղաթելյանը ձախողվել է։ Հարգելի գործընկերներ, այսքանով ես կսահմանափակվեմ, կոչ եմ անում ձեր դրական քվեին արժանացնել ներկայացված նախագիծը, հնարավորություն տալով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին և մեր հարությանը, ունենալ ազգային ժողովի նախագահի իր առաքելության լրջությունը և իր պարտականությունների պատշաճ կերպով կատարումը, իր պարտականությունները պատշաճ կերպով կատարելու կարևորությունը գիտակցող տեղակալ։ Շնորհակալ եմ։